Այսօրը ուզում եմ քայլեմ այստեղ, երեկոյան ընտանիքով էլի քաղաքում կլինեմ։ Նաև վերհիշեմ այն օրերը, որ կային 8 տարի առաջ։ Ի դեպ, միջոցառումը այս փողոցում այս ձևաչափով մեկնարկել է, առիթ ուներ նաև ժողովրդի մոտ հիշողությունը թարմացնելու 18 Ես չգիտեմ, կազմակերպիչները ամենայն հավանականությամբ ուզել են այսպես մարդ ստեղծել միջավայր, որտեղ կվերապրեն այդ օրերը։ Դրա կարիքը կար, խամրել էր ժողովրդի հիշողության մեջ դրա համար, թե պարզապես։ Չէ, հարգելիս, այսօր քաղաքացու օրն է պարզապես։ Շնորհակալություն։ Պարոն Հարությունյան, եւ մեկ հարցի անդրադառնանք։ Երեկ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը Ես ձեզ ասեցի, որ այսօր միայն խոսելու եմ այսօրվա օրվա խորթի վերաբերյալ։ Այսօր առավոտվանից մամուլում շրջանառվեց տեղեկություն, որ Հայանիստ գյուղում թաղվել են զինվորներին ուղարկված օգնությունը, հագուստներ, ներքնակներ եւ մի շարք հիգիենայի այլ պարագաներ։ Մենք դա տեսել ենք եւ հիմա համապատասխան մարմիններին փոխանցել ենք, որպեսզի պարզեն դա ինչ է եւ երբ որ դուք հարցումներ անեք, պատասխանը կստանաք։